Նախագահ Օբաման Սալվադորի, Գվատեմալայի և Հոնդուրասի առաջնորդների հետ հանդիպման ժամանակ ասել է, որ ԱՄՆ-ը կարեկցանքով է վերաբերվում երկրի տարածք անցնողներին, որոնք սակայն պետք է հետ ուղարկվեն ամերիկյան օրենքի պահանջների համաձայն։ «Բոլորս հասկանում ենք, որ այս խնդրի լուծումը միասնական պատասխանատվություն է», ասում է նա. ԱՄՆ-ի օրենքը նախատեսում է, որ երկիր ժամանած ներգաղթյալներին ապաստան տրամադրելու մասին որևէ որոշում կայացնում է դատարանը։ Ներգաղթյալներից շատերը սակայն համոզված են, որ ԱՄՆ ժամանելուց հետո նրանց տրամադրվելու է կացության թույլտվություն։ Առանց ուղեկցողի դեռահասների ներհոսքը իրական խնդիր է ստեղծում նախագահ Օբամայի համար։ Նա ասում է, թե իր կառավարման օրոք ավելացել է երկրից վտարվող ներգաղթյալների թիվը։ Միաժամանակ ստեղծում է այնպիսի տպավորություն, որ ԱՄՆ ժամանողները վերջ ի վերջո մնում են երկրում, ասում է քաղաքական վերլուծաբան Մայք Բարոնը։ Նախագահ Օբամային սատարող ԱՄՆ-ի բնակչության հիմնական զանգվածներից մեկի, լատինամերիկյան համայնքի ակտիվիստները քննադատում են ներգաղթյալների վտարումները։ Այդ իսկ պատճառով կենտրոնամերիկյան առաջնորդների հետ նախագահ Օբամայի ունեցած հանդիպման ընթացքում քննարկվել է փորձնական մի ծրագիր, որով նախատեսում է ապաստան փնտրողներին պաշտպանություն տրամադրել իրենց երկրում, այլ ոչ թե ԱՄՆ-ում։ Գաղափարը նրանում է, որ կենտրոնամերիկյան պետությունների հետ համատեղ ստեղծվելու է մի համակարգ, որի շնորհիվ վտանգավոր ճանապարհ ընկնելու փոխարեն մարդկանց մտահոգություններին անդրադարձ կկատարվի տեղում, ասում է ԱՄՆ-ի սպիտակտան խոսնակ Ջոշ Էրնեստը։ Այս ծրագիրը խիստ քննադատության են արժանացնում անդիմախոս օրենսդիրները, որոնք ամառային արձակուրդ մեկնելուց առաջ ցանկանում են ընդունել ներգաղթի ոլորտում ծավալուն բարեփոխումներ չնախատեսող օրենք։ Այս օրենքով միաժամանակ նախատեսում է ԱՄՆ-ի ազգային պահակազորի ուժեր ուղարկել սահմանամեր շրջաններ, ինչպես նաև ավելացնել ներգաղթյալների գործերով զբաղվող դատավորների թիվը երկրից վտարումների գործընթացը արագացնելու նպատակով։ Ամերիկայի ձայն Վաշինգտոնից։ Coming across the Rio Grande.